Եվ ցույց ծառացի է։ Էթախույզի օրագիրը, էթախոզա դիվերսիոն առաջին ժոկատի հիմնադիր եւ հրամանատար Նովա Վարտանովի հեղինակային աղորտումը միայն լրատական ռադիոյի եթերում։ Բարև ձեզ հարգելի ռադիո լսողներ եւ լրատվականի համացանցում դիտողներ։ Եթերում էթախույզի օրագիրը ես ովով Վարտանովն եմ մս մի քանի օրը շատ են ինձ ասում բա եթե գնում քարվաճար բա հայտարարել եք բա անելու եք թե չե հաստատանելու եմ հաստատ տեղափոխվելու եմ ուրագի այս քանի օրը որոշ թղթաբանության բանի հետ կապված հարցեր կա ու մի քիչ գումար էի սպասում որտեվ ես պատրաստվում եմ այնտեղ հող գնել հա դրաмал բەڵը որ ասելիկ չունեմ։ Երբ որ ասելիկի պահը լինի, ես ասենք փուլ ար փուլ, տեղյակ ողալով, ասենք կետամ, թե ոնց կարելի է դառնալ հարուստ մարդ, հարվաճառում ունենալ մեծ հողակտոր, այգի, որը ասենք 1-2 տարի հետո կսկսի գարքին բերք տալ, հարստացնել ձեզ իմ առազատներ։ Լավ, իսկ հիմա անդրադառնանք մի քիչ ավելի գլոբալ հարցերին։ Չնայած դա էլ գլոբալ հարց է վերաբնակեցումը այնքան գլոբալ հարց է որ քանի դեռ նորմալ վերաբնակեցում չի գնացել ցանկացած հայտարարություն որ մենք պատրաստ ենք դիվանագիտական ի դեպ ես համոզված եմ որ Արցախի հանրապետության նախագահ հա Պակո Սահակյանն հայտարարելով որ մենք պատրաստ ենք բախտականերին ընդունել Արցախի հանրապետության տարածքում այդտենց այդ այդ ցավոտ չէր ընդունվել մեր հասարակության կողմից, եթե այնտեղ արդեն մի 20-30000 մեր հայրենակից վերաբնակիչներ լինեին։ Քանի դեռ մենք տարածքներ, այդ տարածքները այդքան չենք վերաբնակեցրել, այդ ցանկացած հայ հասկանումა, որ թուրքերի Թեկուս 1000 հոգու վերադառնալու քարոջը ինչ գլոբալ հետևանքների կարաբերի, բացի դրանից, եթե այնտեղ ըը ոնց հորից կառճած մի 10-20 հազար հոգի հայ չկա, թուրքը չի վախենա գա որպես ասենք վերաբնակիջ։ Իսկ եթե այնտեղ 10-20 հազար հոգի մեր հայրենակիցներից լինեն ու տեսնեն, որ ինչ-որ մեկը ցանկություն ա հայտնել, չգիտեմ, ինչ ยุโรպայի, ինչ ազդեցության բանիտակ ու Մերոնք, մեր մեր ղեկավարությունը չի կարացել մերժյումի 10 հոկու ներսատուղել է 10 հոկին, ով ուզում անի, ռիսկ անին ռիսկ չանին արմատնի։ Դավթե Միան, հիմա ցենս մի գլոբալ հարց, турքերը կրակում են, նորից կրակում են, կրակել են Նախիջևանի ուղությամ վրաստանից մի քանի օր առաջ փողրաձկությունը թեժաց աղը, բայց կրակել են միայն բաներով հրազեններով ավտոմատ սնայպերական հրացան, ձերքի հրազեն զենքերով են միայն կրակել։ Drainz հետո տեղի աունենում բաղանիսի դեպքը, երբ որ բաղանիսի կողքը գտնված մի հանդում, ասենք, կրակում սփանում են բաղանիսի գյուացու երեք գլուխան ասում են սատկացնում։ Drainz հետո տեղի աունենում կամ Drainz ուղղար Արցախում մեge 1000-ի դիրքում սپانվելը турքի կողմից եւ լրիվ անտեսված ջիլի վրա ջիլի դիրքերի վրա դա ճամբարակի տարածքում է քրակային հարցակում է խոշոր դրամաչափի ցանկերով ականանետային հրետանյով ըլի հրտական անգամ չեմ ուզում ասեմ թուրքական էս ինչ արտադրություն բայց կարճ ասած ոչ թե մեկ մինամյոտով են կրակել ականանետով այլ հրետանիա կիրառվել ականանետային որը կրակել է մի քանի ժամ միջև մերոնք վերջապես երևի հրաման ստանալով չեն լրացրել լրացրել այդ գրակակետը ինչի մասին է դա խոսում թուրքը բացին դրանից որ իր զինված ուժերն է այսինքն մս մոբիլիզացված լարվացության մեջ բաւում ինքը ապրելի 2016 թվականի ապրելից հետո հասարակությունը հանելով այնց հաղթական էֆորիայի մեջ եւ այդ ալիքը շատ ծար էր իրանց մոտ այդ հաղթական դրամադրությունները բան հիմա այդ բնականա սպադա է դու մանգնում է իշնում է ասենք դրամադրությունը թուրքերի մերսկասպիան որ քերի դรามատրությունը եւ որpisi այդ բանը անընդհատ լարված պահվի հասարակության տոնուսը լարված պահվի որ դու մարտունակ ու վիճակում տեսնես դու ճի՞ էլ ասենք իրանց ղեկավարությունը իրանց ժողովրդին անհրաժեշտության դեպքում մոբիլիզացիայի ալիքները շատ արագ ասենք աշխատեն համալրվի զորքերը ոչ թե ընцоր 90-ական թվականների, ասենք երկուսին, 3-ին եղավ massական փախուստներ բանակից եւ massական բանակ զինկոմիսարիատներ չներկայանալ տասնյակ հազարներով տես դեպքեր եղա իրանց մոտ։ Մեր մոտ էլ ա եղել, բայց այդքան massական բնույթ չեր կրում, ասենք դեզերտիրների այդ քանակը, որ իրանք են ունեցել երևի նորագույն պատմության մեջ, դա ամնախատեպ իրավիճակ էր, երբ որ բանակում շատ ավելի շատ քիչ մարդեր գրվում, շատ ավելի շատ էլի, ասենք մարդ փախնում է բանակից կամ բանակ չեր ներկայանում։ Ատենց ման երևի նորագույն պատմության մեջ ոչ մի պետության տարածքում չի կատարվում։ Այդ տոնուսի մեջ պահելը հաղթական տրամադրությունները չթողնել, որ իչնի ով ասենք լրիվ զրոյական վիճակի գա, մեկդայա, ասենք այս Հայաստանի հանրապետությամբ սահմաններին կրակելը եւ Զուգայર્նայով Արցախի տարածքում քրակային հարցակում կատարելը, բայց բացի դրանից ոնց մտածում ես վերջը վերջը, ասենք Ալիևի հայտարարությունը Երևանի Զանգեզուրի վերաբերյալ ընդհանրեն երկու ամիս առաջ աղել, ինչ թվումա դա այլ դեր խաղում, որ իրանձ զորա հրամանատարները ունեն քարտ բլանշ ակտիվ գործողությունների, որոնք չեմ beri լայնացավալ գո, պատասխան գործողությունների։ Իսկ լայնացավալ պատասխան գործողությունների մեrcումից ես չգիտեմ ի՞նչ թուրքի անի, որ մերոնք էնց լայնացավալ գործողությունների էთან պատասխան, որովհետև ոչ մի բան չի արվում, որ մենք, ասենք, թուրքերին հասկացնենք ոչ մի այն թուրքերին, այլ Երևանի barbar-ը ով ասած ալամ աշխարին հաստատնենք, որ մենք L&M-ը թիկ չենք, ով որ 2016 թվականի ապրիլից առաջ է եղել։ Մենք պատրաստ ենք հակագրոհի, մենք պատրաստ ենք պրևենտիվ հարցակուներին այդ նախահարցակ լինելու կուտակված ուժերը ոչնչացնելու նպատակով։ Կարճ ասած, դեռ հենց մի բան տեղի չի ունենում, որ մենք կարողանանք ասենք, որ մենք փոխել ենք մեր ռազմավարությունը մենք փոխել ենք մեր մարտավարությունը հարցակողական պատրաստություններն ատեսում անգամ շարքային սաստավը ասենք անզնակազումա եւ պետության ռազմական դոկտրիննա փոխվել այդ ամեն ինչը կար הרթիվրագրված չլիներ ես որ ասում եմ պիտի ագրեսիվ պահված ցույց տանք եւ ագրեսիվ հայտարարություններ անենք Ա, այդ կարա հայտարարությունները չլինի, բայց մենք պատրաստություններ տեսնենք։ կարա լինի, ցավոք մենք պատրաստություններ էլ էլ չենք տեսնում։ հա Չնայած հետեւությունները արել են, մեր ռազմական կազմակերպները եւ ռազմակահական կազմակերպությունը հետեւություններ արել են այդ արագ զարգացող մարտական գործողությունների, ասենք այս փուլը, որ եղավ ապրիլին հետևություններ արել են ու ամենակիչը որոշ զորամասերում մի քիչ ավելի լուրջ են ծառայության նայում զինվորական, քան ասենք դա եղել է սովից երկու տարի առաջ։ Բայց ամենայն դեպքում միայն այդ գործած խան կրակտալը իմ համար բանա մտաղոքիչ է, որովհետև բոլշի թուրքը բանա անում, լկտի անում է։ Դե բացի իր լկտի անալը հենց մյատ եկեք sense մի բաներ նայենք, էլի։ Մենք հիմա լավագույն դեպքում 3 միլիոն բնակշություն ունենք։ Թուրքերը հայտարարում են 9 միլիոն, թողնեն 6։ Եթե նույնիսկ իրանք 6 միլիոն են, մեր համար լավագույն դեպքում իրանք 6 միլիոն են, մեր մոտ լավագույն դեպքում մեր համար 3 միլիոն են, իրանք կրկնակի ավել են։ Ուրեմն նշանակում է, եթե դու ուզում ես, որ ինքը քեզանից շատ կորուստ ճունենա, այլ հավասար համաչափ, չգիտեմ, հավասարաձոր կորուստներ ունենա դու պիտի 1-2 միջտ կորուստ դրան պատճառես կամ դրանից ավել ինչը միջջի հաջողվում անել այս դոկտրինով પરાպած սպաներին ասենք սպաների ներկայությամբ ղեկավարության ինչ ենարավոր չի ասենք նման մարտավարական ասենք પરાպոնքներ եւ վարժանքներ անցկացրած զինվորներով անց այդ պատասխան ակցիաներ անցկացնել որ թուրքերին կստիպի որ իրանք լրեն երկար ժամանակ ես ա, մի անգամ մի քանի անգամ եմ հայտարարել որ երբ որ թուրքը կրակում է ու բանա ինչ որ տեղ իրեն լկտի ապահում դիրքում թե դուս չի կրակում քարակցում դու պիտի այդ դիրքը վերացնես եւ շրջապատող այդ դիրքը դի귿ի հետևում գտնված 1-2 բնակչության վրա ճնշում գործアドրես։ Ես Եस ինչի համար միշտ դեմ եմ եղել, որ Թալիշը վերաբնակեցվի իր պատմական վայրում։ Որովհետև դա, ասենք, մեր ամենախոցելի բնակավայրն է Արցախի հանրապետության եւ բանա Մերսկոսպիան թուրքերի շփման, ասենք, հատվածում։ Ամենախոցելի Ա, դա ինստիտուտ մամադագիզ, բայց ավելի շատ թալիշն է իհարկե։ Մենք կարողանում ենք տասնյակ գյուղերի վրա ճնշում գործադրել թուրքական, որոնք անմիջապես դիրքերի ետևն են։ Նայեք, շատ ված բան տեղի ունեցավ թուրքերին կարելիゃ գովալ դրա համար։ Լելեթեփեի հետևը գտնված մի թուրքական գյուղ շատ արագ վերականգնուեց, նույնիստ Տրաբազոնը Ալիևը եկավ, իջավ, դիմա, իրան դիմավորեցին, շատ շաքար գյուղ կառուցեցին մեր որոշ դիրքերից այդ գյուղի կямքներ նույնիսկ կարող են օպտիկայով հետևել տեսան ոնց են մարդիկ այնտեղ ապրում։ Այդ գյուղի վրա ո՞բայց խանգարում ճնշում գործադրենք, երբ որ լելեթեփեի կողմից կրակա տեղի ունենում։ Ես նորից եմ կրկնում, ես չեմ հրավիրում, ասենք, մեր զինվորականերին, որ կրակեն խաղաղ բնակիչ տեսնելուց եւ սپانեն ցանկացած կենթանի շունչ, երբ որ շարժվումա իր աշկի առաջ։ Ոչ մի դեպքում հաղաղ բնակշության վրա ճնշումը դա մոտորապես այն է ինչ որ թուրքերը երևի ինձ ավելի աշադիր լսելով կիրառում են տաոշի սահմանամերց ասենք հայկական գյուղերի գախին էլի ասենք այնիշ խոհրանք բերում են հա երևակա իրանք մի քիչ ավելի աշադիր են լսում մեր հաղորդումները than մեր ռեկոբարացունը ճնացես մեր ռազմական ռեկոբարացունը մենակ էս հաղորդման միջոցով ճի որ փոխանցում եմ, ասենք, իմ մտքերը։ Ուրեմն, նայեք, ճնշում տարբեր ձևի պիտի արվի։ Դա Ա, անասունների վրա Ի, կրակելուց բացի զայնային ինչ-որ ազդանշաններ ուղղել, որ սարսափահար կենթանին փախնի ըսուր դացի ցաղալի բանա տեխնոլոգիաներեն կարាស់ հագից տուն ուստած youtube-ից մի բան քաշես, ողակի ինքը թույլ է լինելու, դու մի 10 մետրի վրա էս բան անելու, բայց որpիսի այդ գյուղի տարածքում սաղ եղած անասունները վախենան, պետք մի հատ հզոր ցարք հավաքես, երևի մի 1000 դոլարով փող ծախսես, բայց այդ գյուղի սաղ անասունները կաթիս կդ կդրվեն սարսափալ փախնան, ասենք դու պիտի դաշտերի վրա ինչ որ ճառագայթներով քիմիական ինչ որ ոչ թույնավոր նյութեր շատ լցնելով, թեկոս աղ շախտալով, թեկոս հրդեհելով, բայց бережենդրան որ այդ սահմանամերց յուղի բնակիչը հասկանա, որ երբ որ է իր մոտակա դիրքից քովրամ կրակվում, այդ յուղը ես, ես անցնելու է սանկցիաների տակ։ Որտես սանկցիաների տակ անգնելը պիտի հայտարարվի, եթե պիտի ասենք բարձրախոսներով սահմանից, ասենք բարձրախոսները դրվի գොරացվի, որ հարգելի եսիմինջ, բուլահ կամ ին եսիմինջ իսու գյուղի, ասենք խաղախացիներ, որ կամ ոչ ոք ենքամ հարգելի։ Ուրեմն ձեր գյուղի տարածքից կամ հարակից դա, դիրքից կրակվելա հայկական ուղու գյուղերի կամ դիսկերի ուղության վրա։ Արցունքում Պատտասխան գործողություններ ենք այդտեղ տեղ, տեղ ունենում։ Խնդրում ենք ձեզ դատարկել մի ամսով, մի ամսով, ասենք դատարկել այս տարածքը, որբիսի ձեր մոտ ոչ մի ասենք դժբախտ պատահներ չ չլինի տեղի ունենա խաղաղ բնակչության հետ։ Դա աննդհատ կկարգանեմ, բայց ստիպված եմ նորից ասեմ, դա կոգնի, որ մի քիչ ավել փխստական լինի դա ստեղծի մի քիչ ավեր զգացվում որ իրանք ավել շատ հող են կորցրել որովհետև չեն օգտագործում նորմալ բավարար ճ압ով այդ հողը։ Վերջապես ասենք դա թույլ երկու կողմերնա Թուրքի։ Նա մշտական ասում 20 հող, 1, 000, 000, ա 20% հող՝ միլիոն փխստական, դառնում ա 20% ու մի քիչ հողը եւ ասենք միլիոն ու մի քիչ փխստական։ Խփի իրա թույլ տեղերի դուlt գերին ոչ թե որտեղ ինքը ուժեղ է ու այննակ նույն լալալայկեն ու թալիշի դիրքերը որ շատեր ասում էին էթանք շատ արակ խփենք վեգալենք դա իրան ուժեղ կողներ կողքի դիրքերը վեգալեն իրեն դիրքերից իրանք փախնեին նույն ձևով եթե քրակա կետը այնքան ուժեղ ազինված որ ասենք ա, իրան վերածնելը բավականին լուրջ խնդիրների կարաբերի ու մարկային կորուսների մեր ասենք զորքերուն Ձեր շում գործադրի խաղախ բնակչության վրա Արցախի հատվածում Արցախի հատվածում դուք արաս ինչ լինելով չճանաչված երկիր շատ-շատ հանցանքներ անես, ռազմական հանցանք չանես, բայց ցանկացած ուրիշ բան քեզ ներվում ա։ Քեզ չի ներվի, եթե դու խաղախ բնակիչներ սփանես։ Մնացած ամեն ինչը քեզ կներվին ու համեմատաբար այդպես ասած կներվի իսկ իրան չի ներվելու որովհետեւ արցախի տարածքում ապրում են հայերը որոնք հանդրութիան համար ընդունված են շատ հաճախ որպես ադրբեջանի գոնե նախին քաղաքացիներ եւ ըղել են փոկրամասնություն որը հալածվելա եւ որ հալածված փոկրամասնության մեջ կորուստա լինում դու կարողանում ես որոշակի ասենք առ موږ բարձրացնես ու ճնշում ապահովես բաքվի վրա, բայց երբ որ հალածվող փոկրամասնությունն է շատ ավելի ուժեղ մեծամասնության վրա ճնշում գործադրում, մանավանդ խաղաղ բնակչությանը չ բանը արցախի համար պատասխանատու չնա սուտ են ասում որովհետեւ բանը արցախի համար դե ֆակտո այս սահմանների մեջ այս սահմանների մեջ արցախի համար ռուսը պատասխանատուᱭա վիزا առել ռուսը, ֆրանսիան եւ ամերիկան վիզեն առել արցախային սահմաններում պաշտպանեն քանի խաղաղ գործընթաց ագնում եւ այդ խաղաղ գործընթացն է վարում այդ երեք առաջատարները ուի մյյալոց ապրելի համար այդ դիրքերի չվերադարձնելու բանի համար պատասխանատվությունը գրումա շատ ավելի շատ է այդ բանը երա նախագահները ավելի շատ են գրում քան մեր զինվորականները։ Ես բանը մեկ-մեկ ուրիշ ձևի եմ ելի, ասենք մտեցումներ ցույցաբերում, երևի այդ ուրիշ մտեցումն էլ է դեր, որ ռուսը պատասխանատու է բանը Արցախի համար ը իրենց պատասխանատվությունը ինչ որտեղ մենք կարող ենք օգտագործել իրենց մատնալ ցույցանել, ասենց շեշտել, ասենց թե կուս քթին, ասենց կտասնելով ասելով այն այդ ցեղանի վրա ինչա դրած, դրածա որ դու ասենք երակոգ նախագահ ես, նախագահաներից մեկն ես, սուլու պատասխանատու ես, կար ասած զորք չես տալի, զինվոր չես տալի, ոչ էլ ուզում ոչ մի դեպքում ռուսական զինվոր Արցախի եւ Արցախում ոնց айран բայլ մենք լավ ենք հիշում, բայց որոշ զսպաշապիկի դեր թող բարի լինեն կատարեն իրենց պարտականությունները եւ զսպաշապիկի դեր խաղան ադրբեջանական պետության, ասենք, թուրքերի բանակի վրա ինչ որտեղ մատտապտան կամ տենս մի բան ակտիվ գործողությունների համար իսկ ոնց որ ու ասեցի մենք լինելով ազգային փոքրամասնություն Արցախում գոնե տենց աշխարի զգալի երկրներում զգալի չափով երկրներում ընդունվող ազգային փոքրամասնությունը շատ հաճախ ավելի շատបាន աներվում կան ասենք մեծամասնությունը դա աղելա թե աֆրիկայում հետամնաց հետ, թե զարգացած եվրոպայում օրինակներով հետո մի որ ցես կձանձրաստեմ այդ թեմայով հա կարճ ասած ցանկացած զինվորի mah van hamarel gyouhatsu finansakan tush qrelu hamarel asenk hakarakorti qarakits kam aktiv gortsogut'unerits pitienens patasxamtas an hamachap patasxamtas vor turk'a myus ankan vakhena yete kezanish che gon'e ir harevan gyouhatsinerits vor gerandinerov gerannerov chen galut'ets'en iran talber tagerin margin khaphelov zarkelov ira по пого, осենք առողջ կյանքից ակտիվ աշխատել եւ ինչ որտեղ անփորձանք կլինեն մեր զինվորները